Մաթեոս Ավետարանի 13-րդ գլխի մեջ 31 խոսքում մի առակա նկարագրված, վերջովս էս առակը միտեղ մի քանի բարով նկարագրելեմ։ 13 31 Մանանախի սերմի առակի մասին է խոսում, որ ասում է սերմերի զամնա փոքրն է։ Մանանախի սերմը մոտորապես 1 մմ տրամագիծ ունի, շատ փոքր է։ Նույնիսկ ավելի փոքր։ Ահա Ինչու ինչևից է, ես ինտերնետով եմ նայել մտա դենցը, ասում եք մի քիչ, մի քիչ կամ քիչ կամ ավել շատ փոքր է սերմերից։ Մի մմ-ն էլ այլ է աղին փոքր։ Բայց ասма երբ որ գցում ես հողի մեջ, զիլա տալիս, հետո ծառը դառնում եւ այդ ծառի վրա գալիս են թրջուներ, է սկսում հագստանալ։ Տեսնում ենք որ սերմը մեծ զորություն ունի իր մեջ։ Եվ շատ կարևոր է ինչպեսի սեր մենք ցանում մեր կյանքի մեջ։ Եթե Աստծո այն սերն գա մեր կյանքի մեջ, այդ Աստծո այն սերը կարող է մեզ ծառ դառնալ եւ պատուղ ել եւ այդ պատուղներից մեր շճապատով մարտի կերակրվեն, բայց մենք խոստովան ենք, որ ուրիշ տարբեր սերներ են լինում, որ ընդնում են մեր կյանքի մեջ։ Ոչ մի այն աստուծո սեր մեն են գնում մեր կյանքի մեջ։ Ուրիշ սերներ էլ կարող են գնեն։ Եվ այս առումով Սատանան նմանակում է։ Եվ շատ սերմնացան ու մեր կյանքի մեջ։ Որտեւ աստվածել է սերմնացան։ Բայց ես ընդունում եմ եւ հասկանում եմ Աստծո խոսքից, որ սատանանն էլ ասերմնացան։ Դա երեւո այ որոմի առակից, որ սա թշնամին եկավ եւ որոնց անեց։ Այսինքն երկու սերմնացան կա այսօր, որ մեր կյանքի մեջ ինչ-որ բան ցանում են։ Աստված Ին խոսքի միջոցով այսօր ցանում ա մեր սրտի մեջ աշտամունքների միջոցով մի կարդալու ժամանակ, աղօթքի միջոցով, նրան խոսքի վրա մտածելու ժամանակ, ինչ որ բաներ ցանում ա մեր կյանքի մեջ, այն ակնկալիքով, որ դրանք պատուղ տան։ Դրանք մեր մեջ հասունանան ցար, դառնան եւ մենք աստու մարդիկ լինենք, բայց միաժամանակ նաեւ սատանան ա մեր կյանքի մեջ ինչ որ բաներ ցանում։ Եվ հաճախ այդ ցերմերը նույնպես պստիկ փոքր են լինում մας ի՞նչ վոդրանք մեծանում են մեզ ծառեր են դառնում մեր կյանքի մեջ եւ ուզում եմ հիմնական համարը որ պատրաստել եմ այսօրվա համար կարդամ եբրայցին 12 երրորդ գլուխ 15 խոսքից բայց կարդանք մի փոքր վերևից 14 խոսքից խաղաղության հետ եวิต եղեք ամենուն հետ ու սրբութիան առանց որի որևէ մեկը պետի ጢրոճը չտեսնի զգուշացեք Չլինի որ մեկը աստուճ սնորքից հետ մնա։ Չլինի որ դառնության արմատ վեր յերնելով ձեզ նեղը եւ նրանով շատերը բացվեն։ Չլինի որ մեկը պոռնիկ կամ պիգս լինի եսավի пես, որ կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց։ Քանզի գիտեք, որ թեպետ յետքը ուզեց օռնությունը ժառանգել, բայց մերժվեցա, որովհետեւ ապաշխարութիան առի չգտավ հոր մոտ։ Թեպետ արցունքով խնդրես նրան։ եւ հիմնական 6-ը, որի մասին պետք է հիմնական խոսքը, որի վրա այսուր մասին կխոսանք, 15-րդ խոսքը։ Զգուշացեք, չլինի, որ մեկը աստոռ շնորհից ընկնի կամ հետ մնա։ Չլինի, որ դառնության արմատ ելնելով ձез նեղի ու նրանով շատերը պացվեն, շատերը դրանով վնասվեն։ Այս հামারից տեսնում ենք շատ հստակ։ Հենց առաջի խոսքից որ հնարավոր է մարդ աստծո շնորհքից հետ մնա։ Եփեսացիներ 2 գլխի 8-րդข้อում գրված է, որ մեր փրկությունը կախված է բացառապես աստծո շնորհքի հետ։ ᱟս մասը շնորհքով է քրկված դուք հավատքի միջոցով, եւ դա ձեզանից չի այլ աստուցան։ Այսքան այս շնորհքի մասին, որ խոսում այս հատվածի մեջ, ուղիղ կապված է փրկության։ Իմաստը փրկությունն է։ ᱟս մասը զգուշացեք, որ չլինի մեկը կորսնի աստո շնորքը կորսնի իր ֆրկությունը քանի որ շնորքը շնորքի կողքը կարող ենք հավասարություն դնել եւ գնել ֆրկություն մեր ֆրկությունը շնորքով հատիローチց հետաքիր է որ աստամ զբուշացեք ես նայեցի ռուսերեն տարբերակի մեջ աստամ նայեցեք նայեր բառն ագրված ուսումնասիրեցի մի փոքր փորձեցի քրքրեմ եւ ուսումնասիրել տեսա որ այսն այլ բառը ուներ են բնագրի մեջ իրենք նոկտական հուները լեզով է գրել եպիսկոպոս բառնա եպիսկոպոս նշանակումն 1-ը որ վերակացույ է 1-ը որ նայում է որ ուրشادիրա իր շուրջը եղող մարդկանց իր վիճակերին տեսնում է բարձրացնում է քաջալերում է այսինքն 1-ը որ իր աչքը տնկում է եւ նայում է ուրիշներին եւ այսինքն նույն բառն օտագործված ես իպիսկոպոս բառն ապտագործված կամ ես բառին նմանություն ավելի շատ, որովհետև արմատը մի փոքր տարբերություն ա տալիս, բայց իմաստը նույնն է։ Նայեցեք, աշադիր եղեք ձեր ցանկին, որ հանկարծ չլինի թե կորցնեք։ Այս խոսքը մեզ ուղիղ ասում է, որ մեզանից ամեն մեկը, հələ վերեք sense ասեմ, անսովորալ լինում, բայց վերեք ասեմ, էլի, մեր ցանկի մեծ սրտի իպիսկոպոսն է։ Այսինքն դու քո սրտի աวก ծառայող ես։ Դու քո սրտի պահապանն ես։ Դու քո սրտի եպիսկոպոսն ես։ Կարող ես երկրավոր կյանքում քեզ չհաջողվի եպիսկոպոսության մակարդակի հասնել։ Բայց աստծո իմացի, որ քո համար ճարք եվ կա։ Շնորհակա, դու քո սրտի եպիսկոպոսն ես։ Եվ դու կարիք ունես քո կա սրտին աշอดրություն դարձնելու։ Դու կարիք ունես նայել ու աշադրի, որ հանկարծ չլինի թե չար սերմ սատանայի կողմից, չնամու կողմից Անգնիկ, անգնելով քոսրտի մեջ, արմատներ գցի, ուսնի եւ հետո պղծի։ Ոչ մի պղծի կոկյանք, ինչպես գրվածա։ Նայած քաշ շրջապատող մարդ կանս պղծի։ Եվ եթե դու չկարողանաս նախ լինես քոսրտի եպիսկոպոսը, կամ քոսրտի պահապանը, դու ինչպես կարողես ուրիշների վրա լինես հոգաբարծու կամ ուրիշների համար լինես եպիսկոպոս ես որ ու աստված ուզումա որ մենք սկսենք մեր կյանքից ես խորապես համոզված եմ որ մեր ծառայությունը սկսումա մեր սրտից մեր համար ոչ ծառայությունը մեր սիրտնա եւ նոր դրանից հետո մեր ծառայությունը կարող է տեղափոխվել ալ Աստված մի օր ասկացանելու է մեր սրտի պրիզմայով։ Այսինքն ընիշ որ կա քո կյանքի մեջ, որ մարդիկ տեսնում են, քո շրջապատով մարդիկ, չգիտեմ, քո ծառայկիցները եւ միգուցե տեսնում են այն ինչ որ մի այերևում է։ Բայց մի օր Աստված այն ինչ որ կա քո կյանքի մեջ, դրան պետք է նայի քո սրտի միջոցով։ Այսինքն քո սրտի շարժարիթները պետք է վեր ելնեն եւ քո բոլոր արարքները, առաջ շարազ բաները պետք է նայեն այդ տեսանկյունից, թե ինչպեսի շարժարիթուն ես դու։ Երբ որ դրանք անում ես։ Ո՞տեւ մի քուցե բաներ կան, որոնք նույնիսկ մեր աչքին լավ են Երևում։ Օրինակ մի քիչ առաջ մեր Գարիկ Եփարը այն փարսեցով աղօթքը ներկայացրեց։ Առաջի հայեցքից ո՞նց աղօթքի։ Բայց քանի որ Հիսուսը բացսականա ներկայացնում, մենք տեսնում ենք որ նրա այա� սրտի մեջ Այդ աղօթքը երբ որ ինքը արես, դա բացական բանից դուրս եկավ։ Այսինքն ավելի շատ ինքն էր կենտրոնում իր աղօթքի, իր կյանքի։ Եվ շատ բաներ կա մեր կյանքին մեջ, որ այդպես է։ Յուղական ճուր, մեզանից յուղական ճուրի համար մեկ գործը մեծ առարայություններ չեն, սա պետք է հիշել։ Ես ինձ համար սա 10-ը վեցը, եւ բաները շառունակ այսպես էլ մտածում են մեզ վստահված գործը, համար մեկ գործը մեզ վստահված մեզ սիրտാണ്։ Աստված քեզ վստահել է քո անձը, քո սիրտը, որ դու լինես պահապանը քո անձի։ Որտեւ ամեն բանի աղբյուրը գարիսա մեր կյանքի մեջ մեզ սրտից։ Եվ այդտես է գրված, առակաս 4-րդ գլխի 23 խոսքից։ Ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որտեւ նրանից են կյանքի աղբյուրները։ Հասկան պահիր քո սիրտը, որտեւ բանկա որ դրանից է դուրս գαλλис ունակ աստուխ խոսքի մեջ միտեղ կա գրված որ սրտից են դուրս գալի 400 դրամները բոլոր տեսակի մեղքերը բայց որտեղ են ինչպես են նրանք այդեղ հայտնվել ինչ որ մեկը դրանք ցանել այնտեղ եւ ես հավատում եմ որ մեր կյանքի մեջ նաեւ հավատացալների մասին եմ խոսում հաջորդ թշնամուն հաջողումա որոշները ցանել եւ այդ ցերները իրան ցարմատները գցում են Ես սկսում եմ բացել իմ կյանքը, սկսում եմ դառնացնել իմ կյանքը։ Եվ ոչ միայն իմ կյանքը, այդ դառնությունը արտահայտվում է իմ հա, հարաբերությամբ, դառը անպատկաբերությամբ, եւ այտպես կարող ենք շարունակել։ Եվ հավատում եմ, որ նայվ մեզ սիրտը ամեննորվախն ամքի կարիք ունի։ Հաճախ լինում է, երբ որ ես Երեկոյան բայց եթե բalk եմ քնեմ, համարյա միշտ այդպես էլ լինում։ Փորձում եմ վերանալ օրս եւ այդ մտքերով եմ միշտ քնում։ Եվ ամեն օր հաջախակի բաներ եմ գտնում, որ զգում եմ, որ ինչ-որ տեղ ես բրիպել եմ այդ օրը։ Ինչfor սխալ մտքեր եմ ունեցել, ինչfor մեկի նկատմամբ սխալ եմ վարվել, զգացել եմ, որ ինչ-որ սեր ման կեր եւ կարիք ունեմ դրանից հրաժարվելու, դրանից ապաշխարելու։ Եվ գիտեմ, որ դա ամեն օր վաղ գործ է։ Եվ սա հարաբերության մեջ նույնպես արդյականը որովհետեւ եթե դու ուշադրություն չդարձնես քո հարաբերությանը ամիսներ, տարիներ հետո կարող ես հայտնաբերես, որ դու միայնակ ես մնացել ամիսներ, տարիներ հետո կարող ես հայտնաբերես, որ դու հարյուրավոր խնդիրներ ունես մարդկանց հետ, որոնց լուծումը չես տվել, որովհետեւ աշադիր չես եղել եւ Չարլս Սերմա ի հոկեյանքի մեջ, որ քեզ խեղտում է։ Դա, Դար արմատ Ին փողը պետք է խոսանք է դառ առմատների մասին։ Սա որպես ուղակի նախաբան էս հատվածի, ի՞նչ է դառ առմատը։ Ֆիզիոլոգական տեսանկյունից, եթե մենք մարմնի տեսանկյունից նայենք, դա մարմնի ֆունավորումն է։ Մենք գիտենք մարմնի մեջ դառ առմատը երբ որ բոցնում է, մենք դրան քաշքեր ենք ասում։ Երբ որ ինտերնետով նայում ես այդ նկարները սրսուռանում։ Ոնակ ես որ նայեսի շատ ված գասի թե եւ ե բժիշկ կլնես ողնուցուցով ողնուցուցով որ կարողանաս այդ նկարները տեսնես եւ չածվես եւ որ քաշքերը փորձումա դիրել մարմնին եւ դրան հաջողվումա եւ որ հերթով սկսումա գրավել <body> իրան տված իշխանությունը շատ ուժեղա բայց եթե նայեք շնչի տեսնում եք որ դա նույնպես շատ շնչիկ խացքեր գոյություն ունի այսինքն բաներ կա որ մեր մտքի եւ սրտի մեջ կատարվումա դրանք ավելի պակաս չենք համ մարմնի մեջ եղած խացքերը որոնք կամած կամած մեզ ուտում ներսից, են ներսից որոնք սկսում են դառնացնել մեր կյանքը եւ շատ տեսակի այդպիսի արմատներ կարող են լինել մեր կյանքի մեջ անուշադրությամ պատճառով անփութության պատճառով մի գույս է դիտax վասնա եւ մեր գոյս մի պատճառով եւ տարբեր-տարբեր պատճառներով եւ այդ արմատները, չար արմատները սկսում են ถุนավորել մեր կյանքը, ինչ, ինչու ոչ նայ վարաբերությունները, մեր բնավորությունը, մեր բնավորության մեջ եղած շատ բացական գծեր հենց դրանց արդյունք են հաջող լինում։ եւ նայ եւի մոտ գրել եմ որ այդ բոլոր բացական բաների համար այն լավագույն միջավայրը աճելու դա խնովտ որ է որտեղ բոլոր պայմանները կան։ դա մեր ոյ գոյիզն է, մեր եսասիրությունն է։ Եվ երբ որ այդ բացական բաները ընդնում են է մեր էգոիզմի մեջ, մեր եսի մեջ, շատ արագ սկսում են աճել։ Եվ այդ հյութը, որ աստված մեզ տալիս է, այն հոգեոր անձրևներ են, ուժ են, զորությունն է, որ armatները պետք է հողից քաշեն, որ դրանով դու հոգեոր ծառայություն անես։ Դրանք ուրիշտեղ են գնում։ Հասկանես զորությունը, որը որով դու կարող ես հաջողվաս նա եւ պատղաբել ներ, նրանք հաճախ ուրիշ տեղ են գնում, ավելի բացական տեղ։ Вот եթե գիտենք, армаդը մի բան է, որ չի երևում։ Բայց եթե ուզում ես իմանաս ինչպիսին է армаդը նայի цаրին։ Օրինակ, նայելես խնձորի цаրին, մենք հասկանում ենք, թե ինչպիսին է армаդը այդ հողի տակ։ Թե դե գուզ գիտենք, որ ես նայել եմ, որ խնձորի цаրի որոշ խնձորի ծառի տեսակներ կան, որոնց արմատները միջով 20 մետր գետնի տակ են գնում, շատ խորը։ Որպեսզի այնտեղից հյութ հայտհայտեն։ հայտ Եվ պատկերացնում եք, баցական արմատ լինի, այդ այս խորը գնա հողի մեջ եւ հյութ հայտ հայտհայտի բացսական բաների համար։ Արմատը մի բան է, որ չի երևում, բայց ճանաչվում է պատողներով։ Եվ դրա մասին ավելի գրված է Ռոմայց 11:16-ում։ Եթե արմատը սուրբ է, ապա ճուղերներն էլ սուրբ են։ Եվ դրա համար շատ մեծ ուշադրություն այսօր մեր քյանքի մեջ մենք պետք է դարձնենք թե ինչպիսի մենք արմատներ ունենք։ Որտեղ եթե արմատը սուրբ է, դրանից դուս եկածն էլ է սուրբ։ Դու ընդ էլ խոսում Քրիստոսի մասին եւ նրանց մասին, ովքեր պատվաստվել են Քրիստոսի վրա։ Բայց եթե սրան հակառակ կողմը նայենք, բայց եթե արմատը չար է, ուրեմն ճուղերներն են չար։ Ինչը կարող է մեր կյանքում լինել դառը արմատ։ Ես երբ որ մտածում եմ այս նյութի մասին, շատ բաներ եկամ մտքից մեջ, թե իմ կյանքի օրինակից, թե ուրիշների կյանքին նայելով, թե ընդհանրապես ճանաչելով մարդկությանը, ճանաչելով իմանալով Աստծո խոսքը, բայց իմոտ երեք բան եմ գրել, որոնց մասին շատ առակ ու զուգում եմ խոսում։ Երեք բան, որ կարող է մեկյանքի մեջ դառնություն ^{*} բերել եւ ոնց որ ծիրող խոսն ասում, չար արմատ լինել մեր կյանքի մեջ։ Առաջի բանը որ գրել եմ, առաջի կետն ասա։ Երկրորդ օրինաց 29 18։ Համարը նույն բարերով էս համարը այստեղ էլ է գրված երկրորդ օրինաց 29 18։ Չլինի, որ ձեր մեջ այмарտ կամ քին կամ մարդ ազգատուբ կամ ցեղ գտնվի, որ իր սիրտը mertեր Աստուծո խոտորեսնելով գնա այն ազգերու աստվածներուն ծառայություն անի։ Չլինի ձեր մեջ թուն եւ դառնություն բերող արմատ գտնվի։ Չլինի, որ մեկը այս անեսքի խոսքերը լսելով սրտի մեջ իրեն օռնություն տալով ասէ, թե եւ իմ սրտիս համարությամ քայլեմ Ինձի խաղացում պետք է լինի, շառնակություն չկար Թاسմա չլինի ձեր մեջ տես մարտ գտնվի։ Սա այն բանն է, որ աստված օռնության Եվանեսքի բաժինը ներկայացնում է։ Ասմա հնարավոր է ձեր մեջ լինեն մարտիկ, ովքեր այսպես մտածեն։ Եթե տեսեք ոնց է մտածում էս մարտը։ Թե դե եթե իմ սրտի համառությամբ քայլեմ, ինձ խաղացում պետք է լինի։ Այսինքն այն ինչ որ կատարվում է մարտու սրտի մեջ, սա ոչ մեկ չի տեսնում։ Սա ներքինն է որի մարտած չի կարող հասնել։ Բայց մարտը այսպես է մտածում թեև իմ սրտի համառությամ քայլեմ մեկը խաղացյունն է լինելու մեկը իհարկե ոչինչ բան չի լինելու։ Այսինքն ես առումով դառ արմատը սա է ներկայացնում։ Եթե ուրիշ բարերով, ավելի པարզ բարերով ասեմ։ Ես կապրեմ ինչպես ուզում եմ։ Եվ իздրա համար ոչինչ չի լինի։ Լինի՞մա որ այդպես ենք մտածում։ Այսպեսի մարտը այստեղ ուրիշ է, կյանքում ուրիշ է։ Եվեսրանան բանում եմ մեղք։ Եվ առաջի բանը, որի մոտ որպես գետ ներկայացնում սա է։ Ինչը կարող է դառը արմատ լինել մեր կյանքում, չխոստովանված մեղքը։ Եվ ամեն մեկս պետք է ուրشادիր լինենք։ Մենք հարցնենք, արդյոք մեղք կա՞մ կյանքի մեջ, որ ես հեշտությամբ եմ տանում այդ մեղքը։ Այդ մեղքերը կարող են զանազան լինել։ Կարող է ինչ որ մեկը սուտ ասելու հետ շատ մեծ խնդիր ունի։ Եվ մտածի՞մ, այո, դրա մեջ ի՞նչ կա, մեղքա էլի։ Եվ ես հասարակ մտածելակերպը ես ցանը բանի վերաբերյալ կարող է մահվան պատճառ լինել ես անձի։ Գիտեք, աստված երբեք մեղք չի, չի խախում։ Մեղքի համար հստակ պատիժ կա, մահն է այդ պատիժը։ Մեղքի համար հստակ լուծում կա այդ լուսումը խաչի եւ քրիստոսիարյան մեջ է որը մենք ընդունում ենք ապաշխարությամբ այսինքն մենք, մենք մեր կյանքի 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 մեր մեն ամեն որվամեջ կան պահեր, որտեղ մենք ամաչելու տեղ ունենք։ Նույնիսկ մեր մտքի մեջ մենք կարող են ունենանք, որ ասված դա մեղք է համարի։ Օրինակ ոչ թե ղերում կա գրված, որ այս մտքի մեջ եղածը ասված մեղք է համարում։ Եվ նույնն ավայս հատվացի մեջը մեջ, մենք շատ լույս դրան պետք է վերաբերվենք։ Եվ այդ մեղքը մեր ցանկի մեջ կարող է խոր արմատներ գցել եւ բացել մեր ոչ ցանկը։ Եվ սա առաջի գետնա Երկրորդ բանը որ գրել եմ, ինչը կարող է չար արմատ լինել կամ դար արմատ լինել մեր կյանքի մեջ, մի քիչ սրա մասին ավելի երկար խոսամ, չներելնա։ Կամ վիրավորված լինելնա։ Ցավոք serde ես հայտնաբերել եմ, որ երբ որ sense բաների մասին ենք խոսում, լինում է ոչ չեմ տալիս, ես եկեղեցում, այս խնդիրը պետք չլինի։ Բայց երբ որ սկսում ես մալկանցը հարաբերվել, նույնիսկ քո կյանքին այլ տեսնում եմ, որ տեսնում ես, որ Ես խնդիրը կա ու հաճախ ենք քանախորածված լինում եկեղեցու մեջ որ մարդիկ տարիներով իրար կողը նստում են գալիս են եկեղեցի ուրաց են ուրա ներում եթե մարդը դիմացին չիներ նշանակում է մարդ դիմացին չէ սիրում եւ սա փաստ է եւ հաճախ լինում է ին, ինքս ինձ հարցնում եմ չեմ ասում ամեն օր ես արդեն ամեն օր չեմ անում բայց ժամանակա ժամանակ հարցնում եմ մարդ կա եկեղեցում որի նկատմամբ ես բացսական եմ դรามադրված։ Ես փորձում եմ ինքս այդ անկյաց լինեմ։ Որ այդ մարտուն տանել չեմ կարող։ Օրինակ եթե սեղան լինի դրված, այդ մարտը դեմ դիմացից նստի, ես փորձեմ տեղից փոխեմ։ Մտած մարտ կա եկեցում։ Ինի գիրքեմ տարիներ շառունակ առաջ կարդացել։ Հերինակի անունը չեմ ասում, չնայած հիշում եմ։ ասմեր ինքը շատ խիստ էր ասում, ես կարողա չգիտեմ համարցակվեմ տես խիստ ասեմ թե չէ, ասես մա եթե քրիստոնեայ է կյանքում կամ մեկը, որին ինքը չիներել, ինքը երկինք չգնալու։ Դուք պատկերացնու՞մ եք հովիվը հաստատեց համ, համարցակցություն հավաքեմ։ Էսկա Սաշա դլուժ բանը, այն ինչի մասի մենք խոսում ենք, սա շնորհքից ընդգնելա։ Անցած սկզբում ասացին, սա նայ է փրկությունը կորցնելն է։ Հասկի, եթե կամ մեկը, որ դու ի զորու ես այս մարդուն ներելու, ի, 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 ինչի համար է մարդի սովորաբար վիրավորում։ Մենք իհարկե մի քանի բաներ եմ գրել, կարող ես ցածը անվերջ գրել։ Կարող ես ամեն մեկին հարցնել, ինչի համար ես դու քո կյանքի մեջ վիրավորվում։ Ես բոլորը չեմ թվարկի, բայց հիմա դու նստած քո տեղը, մի հատ քեզ հարցրա։ Դու ինչի՞ց ես շատ վիրավորվում։ Ոնայեք, մարդը վիրավորում է, որովհետև իրան շատ ուշադրություն չեն դարձնում։ Իրա նկատմամբ մի փոքրան տարբերություն ա ըղել, եւ շատ է այդ մարդը վիրավորվում։ Իսկ բանիտեղ չդնում։ Միգուցե չի արտահայտվում, բայց իրա ներսը այդ մտածմունքնով, այդ զգացմունքով է լցած։ Իրա այդ որ խոսում ես, այդ այդպիսի մարդու մոտ ամեն բան խոսում է իրա մեջ, որ ես անտեսված եմ ձեր կողմից։ Եվ ասա ներսին, ներքին հարցը, գիտե՞ք, դարտակին հարց չի։ Անտեսված լինելը սրտից է գալիս։ Որտե՞ղ միշտ մեր կյանքում մարդիկ կան, որ մեզ կանտեսեն նա հնարավոր չի երկրի վրա ապրել եւ անտեսված չլինել։ Բերեք ընդունենք։ Հնարավոր չի երկրի վրա ապրել եւ մերժված չլինել։ Հնարավոր չի երկրի վրա ապրել, որ ինչ-որ մեկը քեզ չվիրավորի։ Բայց մենք որպես հոգեւոր մարդիկ հասկանում ենք, որ մենք պետք է ավելի մենք պետք է կողանան ճիշտ արձագանքենք մեր հետ կատարված իրավիճակների հետ, իրավիճակների Աស្ցեմ ամեն օր կարողա դու ան լինես անտեսված, ամեն օր կարողա լինես դողարկված, ինչ որ մեկ կարողա քեզ վիրավորի նույնիսկ, ինչ որ մեկը կարողա քո հետ էլիս բացական խոսա, օրինակ ամենաշատը որ ծաներ եմ դարylim կյանքի մեջ, երբ որ լսեր եմ որ շատ հերուն ինչ որ մեկըի մասին բացական է խոսածել։ Էնքան ծաներ եմ դարylim յանքամից ես լավ այս ժամանակ մարջ չկար կողս։ Մի անգամիս մեզ assessment բարկություն առաջացավ այդ մարտիրան չի նայում որտեղ սուտ բաներ են խոսած այլ իրականում չկա այդ բանը եւ եթե ճիշտ բան են քո մասին ասում բարկանում ես բայց այդքան ինչ որտեղ հասկանում ես որ ճիշտ են ասել բայց եթե որ սուտ լուր են քո հետեւից տարածում եւ վա զևով նաման ավանդ քես հարազատ մարտ բայց մեր գործը որպես եպիսկոպոս լավ ես բառը նորից ասեմ որնա հայտնաբերես Թaikus փոքրայինքը ես ասելա որ իմ պապան մեր տան կողքը մի փոքր այգի կա եւ գալիս էլ կանաչի է ցանում մենք մեկ չեր կարողանում գա ասում էր գնաս են փոքր մոլախոտերը հանես են փշեր կան որ փոքրը ներում ենք ան հեշտ է փոկել իրանս բայց ես որ միշտ զբաղված եմ լնում մեկ-մեկ խոսքին ուշադրություն չեմ դարձրել եւ տեսնում եմ որ աշ փշեր կան հետո որ արդեն բարձրանում են այքան ուզում ես փոկի 3 մետր արմատները գնում են գետնի տակ։ դու փոկում ես ինքը 1-ի տեղ 3-ն ա դուրս գալիս, 3-ը փոկում ես 10-ն ա դուրս գալիս, արդեն աշկիթ կանաչի չի գալիս։ Ուտև հասկանում ես, որ ça այս տարվա բան չի, հիմա տարի պետք է շատ խորը փորես, այդ բոլոր արմատները առանձնացնես, նորից ըստ ես անես։ Եվ ցավոք սրտի հաջող մենք այնքանս բաղված ենք լնում, ես խոստովանում եմ, որ որոշ բաների նկատմամբ ենք անամփույթ ենք վարվում։ Երկրորդական բաները առաջ են դնում կարևոր բաները հետ եւ տեսնում ենք որ շատ փշերն ածել մեր հարաբերության մեջ այդ նույնը կարալինի ընտանիքում ընտանիքում ընտանեկան հարաբերության մեջ եւ ընտանեկան դժվարությունները ցեղից են գալիս նես դե չիննու որ մի օր ամուսինը ելնում է եւ ինքնո ասում է ես ալևս քեզ չեմ սիրում կամ մենք մի քիչ բան ենք էլ կարողա չհասենք բայց զգանք այդ բանը կամ հակառակ բայց դա տարիների գործ է Դրանց արմատները տարիներ առաջ են ցանվել։ Եվ մեր անփութությունը բերում է նրան, որ հաճախ սրանք սկսում են խեղդել, խեղդել են տանիկը, խեղդել մեր հารաբերությունը, այն որ քաղցր եւ պայարական հարաբերություն ունես եղբայրների հետ, կամ եկեղեցու անդամների հետ, եւ դեսնում ես, ալևս չես կարող սիրես։ Դեսնում ես, ալևս ուղիղ չես կարող մարդու աչքերին նայես։ Բայց այս շնորհքը աչքերին ուղիղ նայելու աստված մեզ տվել է։ Ինչքան լավ կլինի որ կարողանանք մեզանից յյուրաքանչյուր իրար աշկերի մեջ ուղիկ դայենք։ Բայց ցավոք ծերտի լինում են դեպքեր որ մենք մեր գլուխը կախում են, ենք, որովհետև մենք ելենք մարտ։ Մենք հասկանում ենք, որ թե ծուր բանկա։ Երբ որ ուղիկ նայում էս մարտու աշկերին եւ այդ ծուր բանը քո մեջնա, ինչ, բանկա, ինչ բանկա, որ բանկա որի անունը խիղճա, քեզ ներսից կճմթում ասմա, տրորում ասմա դու իրավունք չունես ուղիկ նայելու քո մեջ ծուր բանկա։ Գاورենք է ծածկը շատ թվարկել։ Ինչից ենք մենք նեղանում։ Որոշների դրոշակը այսպեսին է, իմոտ գրել եմ։ Ոչ մեկ ինչ չի հասկանում, եւ մարդիկ սրանից տեղանում են։ Գիտեք, մարդկա ես տեսել եմ իմ հոգևոր փորձառության մեջ, որ այս միտքը, այս դրամաբանությունը վերสนում է եւ իր ամբողջ տյանը կառուցում է սրա վրա։ Մեկուսանում է մարդկանցից Ո՞տե վիճա դրոշակը սա է, իր դեվիսը սա է, ինձ ոչ մեկ չի հասկանում եկեղեցում։ Եվ ասում են միայնակ վարել իր աստվածապաշտությունը։ Եվ ինչպես է կարծում այդ մարդը երկար մնալուա եկեղեցում։ Չի գալու երկար մնա։ Որտե մարդ մտերմության կարիք ունի։ Մարդ միայնակ չի կարող լինել։ Եվ նորից ասեմ, սա ընդհանուր եկեղեցու պատասխանատվությունը չի։ Սա մարդու անձնական պատասխանատվությունն է իր մեջ, իր մեջ, որին կարողնա իրան հաղթի։ Ես ինձ գնահատված չեմ զգում, սիրված եւ ընդունված չեմ զգում, միայնակ եմ զգում, մի զգում եկեղեցում։ եկ Եղել է, ես ձեզ անկեղծ ասեմ, եղել է տարիներ շարունակ, չեմ ասում երկար տարիներ, որ ես որոշ հատկություններից եւ ավել կարող եմ ասել ժամանակի առումով չեմ ասում, բարձրացել են իմ սրտի մեջ։ Եղել է, որ ես ինձ միայնակ եմ զգացել, եղել է, որ ինձ չհասկացված եմ զգացել։ Եվ եթե ես մնայի ես մտքի վրա, ես չեմ հավատում, որ այսօր ես կլինեմ եկեղեցում։ Երկանդ չուրս պետք է մեզ սրտի այդ զգացողությունից բացական դարբաների նկատմամբ պատասխանատվություն վերցնենք եւ փոքենք սրան եւ ժանասիրաբաս հ라 վրա աշխատենք որովհետեւ եթե ուզում ես ես օրինակ սիրում եմ երբ որ մենք եկեղեցում երբ այրներով շփվում ենք իր այդ հարուտացում ենք ընդհանրապես եկեղեցու ժողովուրդը երբ որ ջերմալ լինում ինձ դուր է գալի ջերմությունը կարող եմ տեսակով ես շատ ջեմ չեմ քայսի ֆորմատը մենք ջերմության մեջ ես էլ եմ հալվում մարդ են չե մենք եկեղեցուս շատ բաներ ենք սովորում ես այդպես եմ ընդունում որ մենք աշխարհում եթե աստված մեզ չկանչեր լրիվ ուրիշ մարդիկ կլինեինք ես հիշում եմ հիշեցի գրկմիած գրկի մեջ էր գրած Չարլս գր, Բերջեանի խոսքերից էր երբ որ գնում էր ավետարանցության եւ դուրսը փողոցներում տեսնում էր խմած հարփած մարդիկ մատը տնկում էր եւ բարձր ասում էր իր իր հետ իր հետ եղող մարդկանց Ասում է, եթե Քրիստոսը այս չգտներ, ես այսպիսին էլ լինելու։ Եվ որտե գնում են առակները էլ տեսնում են, ասում է, ասմեր, եթե Քրիստոսը այս չգտներ, ես այսպիսին էլ լինելու։ Հանցագործների մոտ երբոր գնում են, ասում է, եթե Քրիստոսը այս չգտներ, ես այսպիսին էլ լինելու։ Քրիստոսը փոխում է մեզ։ Եվ ես սիրում եմ այդ ժermությունը, բայց այդ ժermության համար մեզանից յուրաքանչյուրը ինչ որ ներդրում պետք է անի։ Նախապայմանները ահա ստեղծել է։ Աստված դրել է իր տան մեջ, բոլոր գործիքները, բոլոր հնարավորությունները, հոգու պատուղները, իր սեր աստվածային լցրելա մեր կյանքի մեջ։ ու պատկերացնեմ եք, այդ մի հատ հրաշալի սեղանը մեր առջև, դրանից ուզում եմ մի փոքր պատկերավոր ասեմ ու ինչ որ մեկը բերի, օրինակ, մենք սիրում ենք հայլես ճոխ սեղաններ կցել։ Տարբեր տեսակի կերակուրներ, 3-4 տեսակի salat-ներ դնել, ու ինչ որ մեկը բերի մի հատ ցածկած կռիս կցեց սեղանի վրա։ Ինչքան ախորժելի կլինի։ Հավոք սրտի այդ ճ ներելը, այդ վիրավորվածություն, այս բացական բաները նման են։ Եվ դրանով մենք ոչ թե միայն մեզ զան ենք բացում։ Բերեք ավելի ասեմ, դրանով մենք tirosh տվածը առհամարում ենք, tirosh տված ենք բացում։ Այսինքն մենք ոչ թե միայն մեր կյանքի եւ մեր շճապատող մարդկանց համար ենք պատասխանատու։ Մենք պատասխանատու, մենք պատասխանատու ենք նաեւ tirosh տված բարիքների համար։ Ո՞տեւն անձրևը որ աստված ուղարկում է որ քո արմատները ջրվեն, որ դու այդ հյութը հողից վերցնես եւ պատուղ բերես եկեղեցու մեջ։ Որը կարտա այդտի сиրտես քով, համբերության տեսքով, զիջելու տեսքով։ Հաճախ այդ հյութը գնոմա որտեղ է լցվում, քո ատելության մեջ, քո բամբասանքի մեջ, քո դատողության մեջ, քո չներելու մեջ։ Եվ կարծես այն ինչ որ աստված տվելա որ օրնություն լինի մեր կյանքի համար հակառակ էֆեկտն է ունենում։ Եվ այս առումով մենք աստծո առաջ ենք առաջինը մեղանչում։ Միտեղ եմ ուզում հիշաստեմ, շատ չեմ երկարացնում, Մատթեոս 5-րդ գլխի 23-24 խոսքում գրվածը։ Աсմա եթե չեմ ուզում կարդամ այդ հատվածը, բայց շատ ծանոթ հատված է բոլորիս։ Асմա եթե ինչ-որ եթ, մեկը ծնծայ է վերում, մենք ծնծայի, ցտե գանձանակներ ունենք դրա, ծնծայի արքեր ունենք դրա, բայց այնտեղ զոասեղանի մասին է խոսում։ Աստմետեն շումեք անցայը վերում եւ հիշի որ ինքը հի եղբոր դեմ բան ունի եթե եղբայրը իր դեմ բան ունի թող անցան թողի այդ զուասեղանի մոտ դնա եղբոր հետ հաշտվի եւ նոր գա իր անցան մատուցի շատ լույս հատվածը աստու խոսքի մեջ մենք մի քանի օր առաջ ծերտողություն ունեինք եւ խոսում ենք կայնի անցայի մասին շատ նման հատված է երբ որ կայնը եւ աբելը անցա բերեցին Եվ աստված չհավանեց Կայինի ընծայը։ Այլ Աբելին հավանեց։ Ես չեմ հավատում, եւ Արտավազ եղբայրներ խորդ կտամ 5-7 օրը սերտողությունների մասնակցեք, որ աստու խոսքելով լի ձեր մեջ արմատներ գցի։ Ես չեմ հավատում, որ ինչպես Արտավազ եղբայրը ասեց, որ դա միայն Կայինի տված ընծայի արտակին տեսքի մեջ չէ։ Ես մտածում եմ որոչ բաներ կա գրված, մենք չենք տեսնում դրանք, բայց տողի հետևում տեսնում ենք, որ կային արդեն սխալ վերաբերմունքներ։ Միգուցե կային սխալ վերաբերմունքներ կամ իր սրտի մեջ խարություն կար իր եղբոր նկատմամբ։ Եվ եղբոր իրանք ընცა երկուսներ տվեցին եւ ինքը իր սրտի հարցը իր սրտի մեջ եղած այդ խնդիրը չչլուծեց, ասված չհավանեց է ընցան։ Են պատկերացնում եք, դեզանց յուրաքանչյուրը ինչ որ չափ մասնակցություն ունի։ Հոս եղանին, այդ ընցային, պատկիածումես մի օր գնաս ելքին եւ ասես Ասված ջան, հիշում ես ինչքան շատ եմ գցել այդ գանձանակների մեջ եւ հանկարծ դրա մասի հաշտակություն չի լինի։ Այդ լավագույն դեպքում եթե հասնենք անդե։ Այդ այդ վիճակով։ Յուղական ճուր, սա շատ կարևոր նախադասություն է, այս բանը հիշի։ Յուղական ճուր՝ չլուծված կոնֆլիկտ, բաժանումը մեզ աստուներ գայությունից աստծ։ Սա հիշիր։ Եթե հիմա մտքիդ մեջ ես պրակտիկ եմ ուզում խոսամ։ Եթե ինչ-որ մեկը կա, որի նկատմամբ քո սրտի մեջ դու բացական վերաբերմունք ունես, չար վերաբերմունք ունես։ Սա անպայման իմացիր, որ այդ քո վերաբերմունքը քո իբր նկատմամբ բաժանում է քեզ աստծու ներկայությունից։ Այդպես է գրված։ Հոդեւ եթե նույնիսկ դուք ու ընცა մատուցես, տերը չի ընդունել այդ ընцам։ Դա անաժի կը ծայ լինելու։ Դա մի հատ փուչի կա լինելու, որ մի հատ ասեք կպնի դ կտրակի եւ որը իմաստ չի ունենա։ Դու աշխատել ես, դու չարչարվել ես, դու զոհաբերություն ես արել, դու փորձում ես ինչ որ լավ բան անես, բայց դա արժեք չունի։ Հոդեւ կոմեջ ինչ որ բացական բան կա։ Եվ վերջի կետը շատ արագ ասեմ, սա այն հիմնական կետերից չի, բայց ասեմ արմատի մասի միտեղ էլ կա գրած աստուխոսքի մեջ։ Տիմոթեոս 6-րդ գլխի 10-րդ խոսքի մեջ, որ ասում է՝ «Բոլոր չարիկների արմատը արծաթաթಾಸիրությունն է»։ Մենք ընդունենք, որ հաճախ նաև նյութապաշտությունը մեր կյանքի մեջ սեր արմատներ է գցում։ Անկեղծ ասենք, նայես էլ կարող եմ անկեղծանալ, հաճախ այս արմատները խորանում են մեր կյանքի մեջ, ճիմ կյանքի մեջ։ Եվ ժամանակա ժամանակ պետք է նորից փոքես, պետք է նորից վերանայես դրա քո սիրտը։ Ժամանակա ժամանակ պետք է հիշես այն փաստը, որ դու երկրի վրա պանդուխտ ես։ Որ այստեղ դու հավիտյան չես ապրելու։ Եվ այն համարը, որ կարդացինք Եբրայցիներ 12-ի 15-ի մեջ, հետո խոսում է Եսավի մասին։ Եսովը Աստծո խոսքի մեջ մարմնավոր խորութի մա, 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 մարմնավոր ապրելու խորտ հապատկերն է խորունտա ներկայացնում մարմնավորապես ապրելու եւ սան հավատներին չի վերաբերվում այստեղ նստածների մեջ կան մարդիկ ովքեր եսավեն հույսում եմ շատ քիչ կամ չկան կան մարդիկ ովքեր հակոբ են ասեն հոգեվոր աճերին են շատ տեղ տալիս եսավեն մարդնա ով որ մարմնավոր կարիքները ավելի նա գերադասում քան հոգեվորը Եթե քու certain ուշադրություն դարձրու, քո համար որն է ավելի կարևոր։ Աստوازապաշտությունը, հոգևոր ծառայությունը, հաստատ ամեջ լինելը թե աշխատանքը։ Թե քո կյանքը vaťնել, հասնել ինչ-որ նպատակներ, ինչ-որ լավ ապրել, ապրել ու հետևի զազել։ Կային ասած եսին падգամը վերջացրեցի, բայց մի համալի ուզում եմ ասեմ ու միասին աղոթք անենք։ Կողոսացիս 3:13-ի մեջ գրվածա։ Իրարու համբերելով, իրար ներելով, եթե մեկը մեկի դեմ տրտունջ ունենա, ինչպես Քրիստոսը զեզներեց, այնպես էլ դուք ներեցեք։ Այս առաջի երկու խոսքը շատ բան ասում։ Ասմա իրար համբերելով։ Իսկ առակ ասեք, ում են համբերում։ Համբերում են նրան, ովքեր ովորքես միշտ այստեղ հասցրել։ Ճիշտ եմ ասում։ Ասո խոսքը ասմա երբ որ գնաս եկեղեցի մարտիկ են լինելու ու դու պետք է համբերես։ Եվ հոթապես միշտ ողջանկի մեջ մարտիկ է լինել ու պետք է համբերես։ Շալմակության մեջ ասում է՝ իրար ու ներելով, ու մեն ներում արդեն դրա մասին բավական խոսացել են։ Ովոր նեղացնոմակես, ովոր քետևից ваты, ով հետևից ваты խոսում, ովոր առարամարում ակես, եւ լի քլիք նման բաներ։ Ինչից է նեղանում, արդեն թվարկեցինք շատ բաներ, դուք ինձ այս լավ գիտեք։ Ասմա ça լինելույը։ Եվ ասմա եթե մեկը մեկի դեմ տրտունջ ունենա, ես մարդիկան չէ որ դու իրա նկատմամբ տրտունջ ունենաս ասما ինչպես Քրիստոսը ներես քեզ այնպես էլ դուների իրա սա է հոգեվոր թակավորության կարևորագույն սկզբունքը ես خوش չեմ տալի որ Ձեզանից ոչ մեկին չգիտեմ ապագայի մեջ չմեղացնելու կներեք <laughs> որ դեռս եմ ասում դեռ neshի որ հսա գնալու եմ դու մտածեմ ո՞նց մի միտումնավոր Ձեզ նեղացնեմ բայց বেরեք ընդունեք որ բաներ կա մեր քիչի մեջ որ անկախ մեզանից մենք խոսքես ասում երկար չմտածելով հիմարությամի գուցե կարող ենք մարդուն նեղացնել այդ ամբարիշ մարդն է մի այն մտածում որ դիմացերին միտունավոր ձեռով նեղացնի մենք միամիտ նույնիսկ առանց հաշվարկի կարող ենք իրա նեղացնել եւ եթե միոր արամին ից նեղացնի միոր armenian ից նեղացնի միոր ես արսենի նեղացնեմ միոր մյուս արամին նեղացնեմ նու պատկերացնում եք մի քանին ամիս հետո Եկեղեցին ոստված նայում է, վերջապես ոստված որ նայում է եկեղեցու հոմեր բանը, մազերի գույնին չի նայում, կամեր հանդերտներին չի նայում, ոստված սրտերին է նայում։ Հիմա ոստված նայում է ձեր սրտերին եւ եկեղեցու vorak-ը երևում է ձեր սրտի vorak-ից։ Այսինքն մեր ընդհանուր սրտի համագումարը ցույց է տալիս թե ինչպիսի vorak ունի մեր եկեղեցին։ Այսինքն մեծ ծառայությունը չի ցույց տալիս։ Չնայած ծառայությունը արտահայտությունն է որոշ դրական բաների, բայց սրտի համագումարն է ցույց տալիս։ Եվ նայու հանկարծեցնա որ տեսնի որ այն Սարդոստայններ կաի որ բոլորը բոլոր թելիկները իրար հետ կապված են։ Այդ էս մեկը մյա հնական սերիալ, չգիտեմ, բրազիլական սերիալ։ Այս մեկի հետ խրովես այս մեկի հետ, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Բայց իրանի թե մենք կապված լինենք իրար հետ միայն սիրով։ Այսինքն եթե Սարդոստայն լինի, միայն սիրով Սարդոստայն լինի։ Եթե կապ լինի, միայն սիրով կապ լինի։ Ինչպես հարցության ժամանակ մենք գինին եւ հացը երբ որ կտրում ենք, դա խորուրդ նայեն բանի, որ մեջ նույն արյունն ա խոսում։ Եվ падկերած մենք մի անգամ միտեղ ասացի, ես միտքը, ցайլ ասեմ աղուտենք։ Պատկերացնու՞մ եք, Քրիստոսի արյունը միջով գալիս ա հոսում ա, հետո գնում ա՝ յյուս յեղբոր հետ, հետո գնում ա՝ յյուս յեղբոր մեջ, ու հերթով գնում ա։ ու հանկարծ մեկի մեջ տրոմ կա։ Աստրոմբը արդին վեցնում է եւ տանում է ինչ որտեղ խցանում առաջ toward առաջացնում եւ հաչախից խցանում մահվան պատճառը ալինում։ Բերեք նենց անենք մեր մեջ տրում չլինի որ մեր միասնական կապը միած սիրովրա հիմնված լինի։ եւ առաջարկում եմ աղոտ կանենք բայց աղոտը նպատակային անենք։ Ես ինչպես ադգամի մեջ ասացի ժամանակա ժամանակ, ժամանակ երբ որ քնում եմ իմ սիրտը տեսնում եմ այո ես որոշ դառը արմատների որոշ դառը արմատներ իմ կյանքիս պետքա փոկեմ ես հայտնաբերում եմ մենք այդ հնարավորությունը այսօր տանկ աստցում մենք այս առիթից օգտվենք եւ փորձենք եթե իրականում կոսերտի մեջ քո կո քրոջ եղբայրների նկատում ապիշפול բան ունես եթե ներելու խնդիր ունես չգիտեմ եթե դատելես եթե այդ դատողությունը բանը դրանք երկրորդական են դրանք արտահայտություն են ավելի շատ հետեվանք են մենք այդ հարցերը հիմալուց ենք որոշ հարցեր կան որոնք ուղակի ծիրոճը խոստովանելով չեն լուծում որոշ հարցեր կա մեր հին ժամանակ ես հիշում եմ կներեք ոդքի վրա բայց մի կարևոր բան հիշեցի երբ որի մայրըս պետք է մկրտվեր Ուվներ ասացին, որ դու եւ ոչ մի չէ հիմա այդպես են ասում, ես այդ մտածում եմ այսով մեկ-մեկ մարդիկ շատ մատների առանքով են այ այս իրականությունը։ Դու պետք է բացարձակ խռով մարտ ունենաս։ Եվ մի հարևան ունենք, որ շատ ամբարիշտ անձնավորություններ, ոչ մի չէ հիմա էլ այդպեսինա, ուղղակի փարգասոստ է չի։ Եվ ուրի հերոյամիքի Վիճել էր, բայց մեղավորությունը իրաներին։ Իրաներ, հիվան մարդեր իրան ուղղակի։ Եվ ես հիշում եմ, որ մաման գնաց, ասաց՝ «Ես ոհքեւոր եմ, ես պիտի գնամ մկրտվեմ»։ Ես խնդրում եմ, եթե քեզ ինչ որ բանով նեղացրել եմ ինձ ների։ Այս մարտը չհասկացավ, նույն իր անբարդությունն արեց, բայց սա քայլ էր։ Եթե մարտը կարող է գնալ ան հավատի մոտ եւ այդքան իրանձը կոտրել, միթե դժվար է, որ մենք կարողանանք մեր անձան թողենք եւ գնանք մեր եղբոր մոտ, միթե դժվար է։ Ուղղակի առանձնանանք մի քանի բար խոսանք միասին։ Այսպես կզբիցա դժվարանում։ Գիտես, բայց որ խոսում ես, տերում ես մի մեծ ցաներ բան գնած հոգյանքից։ Եվ երբ որ այդ չներելը հոգյանքի մեջ երկարում է, ես խոսում եմ շնչի չերնելու մասին, չէ՞։ Դա փոխանցումն քում արմենի վրա նայev։ Գիտնականները, հոգեվոր գիտնականները աստո խոսքը նայev մեծ սովորացնում են, որ ֆիզիկական աշխարհում շատ հիվանդություններ հիվանդությունների պատճառը դրա մասին օրինակ մեր լուսիներ կամ որոշ ուրիշ ուսուցիչներ ավելի լավ կարող են սովորացնել։ Պաճառը մեր սրտի մեջ եղած 4 ամ դար արմատների հետևանքն է դրանք։ Եվ բերեք փոքեն դրանք։ Եվ այսօր է հնարավորությունը տանք մեզ։ Փառավոր աստված, շնորհակալ ենքեզ անձ։ Շնորհակալ ենքեզ Ձեր։ Այսօր ամեն մեկից համար տերն ամենակ հացեր խոսքը չէր, որ դուզենայինք լսեինք։ Բայց մենք բայց ես Ձեր Ասում ենք, որ մեր յուրաքանչյուր քայլի մեջ յուրաքանչյուր արած գործի մեջ հաճելի լինենք դեր։ Եվ օկնի, որ մեզանից ամեն մեկը հաչախաղի կարողանանք մեծ սիրտը վերանա այն դեր։ Եթե մեր կյանքի մեջ կամ մարդիկ որոշ նկատմամբ մենք խնդիր ունենք դեր, որոնց չեն կարողանում ներենք դեր, որոնց նեղացրել ենք դեր։ Օկնի, որ բոլոր հաճերը մենք կարողանանք լույս ենք դեր։ Ես հավատում եմ դեր, որ քո Սուրբ հոգուց եկած զորությունը բավարար է, քեզանից եկած իմաստությունը բավարար է, որ մենք կարողանանք այդ բոլոր հարցերը լուծենք դեր։ Օգնի, որ անտարբեր չլինենք եւ այն մարդու նման, որ ասում էր՝ «Իշք ու զեմ կանեմ», մի եւ նույն աստուծոս պատիժ չի գա դեր։ Օգնի դեր, որ մենք այդպեսին չլինենք։ Օգնի, որ ավելի զգոն լինենք, ավելի ուրشادիր լինենք մեր հարաբերության մեջ։ Ավելի ուրشادիր լինենք դեր։ Եվ ինչպես դոադամին ասացի, որ պետքա պահես երկիրը Մշակ ես մշակես այն։ Օգնի որ մեզանից ամեն մեկը կարողանա մեզ իրտը պահիմակության աշխտեր, պահի սրբության մեջ։ Եվ որպես վերջում Տեր, խնդրում եմ, որ քո աստվածային ցերը առատությամբ լցնես այս տան աշխտեր։ Եվ եթե սիրո պակաս կա Տեր, քեզանից դա մեզանից հատը մենք խոստովանում ենք։ Երբ որ այդ բոլոր չար արմատները մենք հեռացնենք մեր կյանքից, այդ սիրո զորությունը բավարար կլինի, որ թակավորի այս տան աշխտեր որ մենք ընդունենք իրար, որ մենք սիրենք իրար, որ մենք գնահատենք իրար հետ լինելը Տեր։ Առժեկավորենք մեր քուր եղբայրերին Տեր։ Շնորհակալ ենք եսանից քո հրաշալի պարգևների համար, քո խոսքի համար Տեր, որ մշտապես կարողանում ես մեզ <th>արմաստնես եւ զգաստասնես։ Իմես բոլոր բաները խնդրեցինք Հիսուսի անունով։ Ամեն։